խմում ենք այսօր։ Ամենաուրախ նկարահանումներն ենք անում, կոկտեյլներն ենք փորձարկելու։ Ես արդեն ունեմ իմ ֆավորիտը, այս կոկտեյլն է։ Strawberry Breeze։ Նույնպես էլ բարդ անուններ են դրել։ Շատ թեթև, քամից տրամադրություն բարձրացնող, մի քիչ ղզիկ տեսք ունի, բայց լավն է։ Ընտիր է։ Ինչ ա մեջը մտնում, կուզենա իմանալ։ Նարնջի կլեփ։ Կարճ ասած ինքը ռոմով է։ Կեցցե սպիտակ ռոմը։ Իսկ մեկը գիտեմ, սա ինչ որ խնձորային բաներ է արած, կոչվում է էйֆորիա։ Բերանիս համը փոխեմ։ Համը էйֆորիկ է։ Չեմ կարող ասեմ ինչի նման։ Չէ, սուպեր համ է։ Հետո գալիս է ալկոհոլի տաքացնող էֆեկտը։ Թթու կոկտեյլների սիրահարների համար սուպեր է։ Լավն է, բայց քիչ էր։ Խմում ենք այսօր։ Արաղը բեր։ Who is she? Pink love։ Ղզիկ կոկտեյլ է։ Համն էլ է ղզիկոտ։ Դե աղջիկների կոկտեյլ է, էլի։ Շատ էլ սիրեմ այս կոկտեյլը։ Ամաչեմ, պատվիրեմ։ Ջինի հիմքով սիրուն կոկտեյլ։ Ինչ որ հապալաս, մապալաս։ Old Kamancha։ Այս արդեն ձիգ տեսք ունի, տղավարի է, էլի։ Կարան աղջիկներն էլ պատվիրեն։ Նեգրոնիս հատուցվում է ծիրանի չրով, ծիրանի կոնյակն է, բլի թիթիզ լեզվով ասած apricot brandy-ն։ Լավն է։ Կամանչայի բացօթյայում, այսպես նստել բզբզալու կոկտեյլ է։ Jim Basil Smash. Number one in the world։ Բարի ժամանց։ Սա ջինով, էլի թթվաշոտ։ Գալիս է լուրջ կոկտեյլներից մեկը, իր հետ շատ զգուշա պետք լինել։ Mai Tai, սև ռոմ ու սպիտակ ռոմ։ Դե Mai Tai-ը Mai Tai է։ Ամածան բեսան, տվես գլխիս։ Ու եզրափակում ենք իմ սիրելի Նեգրոնիով, անփոխարինելի։ Եկեք անպայման այս թազա համերը փորձեք ու ձեր կարծիքը ասեք։